Բարև ձեզ, դուք գտնում եք դիսկրիմինատ ֆեմինալ ալիքում, ու մենք նորից նկարում ենք կարիերա Արսենալով, ասեմ, որ ես այս թիմով արել եմ այս ամսվա խաղացողը ես խաղերում, արել եմ 15 հաղթանակ, վերցրել եմ Գնաբրին և վաճառել եմ, հիմա տեսնենք թե ինչ գնով եմ վաճառել. 28 միլիոնով ծախել եմ, 10% պահում ա, 26 միլիոն փող աշխատուցիք։ Հիմա եկենք գնանք խոսենք թիմից, ասեմ, որ նախորդ վիդեոն հավաքել է 42 լայք, ու մենք կատարել ենք 42 լայքի հզորացում հենց սկզբից։ Առաջինը փոխում ենք օլայնկային, և նրա տեղը դնում ենք Դանի Սեբալյոսին, ես արդեն 26 ռեյտինգ, փոխում ենք վրատարի մեր դարպասապահին, տեղը դնում ենք Լենոին, արդեն 36 ռեյտինգ, և փոխում ենք Բալոգունին, հիմա տեսնենք, նրա փոխարեն դնում ենք Օզիլին, եկենք նաև փոխենք Վիլոքի այս կարտաշկան, դնենք այս մի կարտաշկան, նաև փոխենք սխեման, ուրեմն մեզ պետք է տակտիկա երկու ծապով, հիմա գտնենք այդ ձևի տակտիկա, այս տակտիկան ենք դնում և դասավորում ենք թիմը։ Ու արդեն ունենք 97 ռեյտինգով թիմ, շատ լավ թիմ ա, եկենք գնանք առաջին բիեսը խաղանք և տեսնենք, թե այս ամբողջական թիմով, որ արդեն համարյա ավարտին ենք հասցնում այս թիմով կարիերան, տեսնենք, թե ինչ խաղ ցույց կտանք և ոնց կխաղանք։ Հիմա գնացինք առաջին բիեսը խաղալու, ուրեմն առաջին խաղում ենք 102 ռեյտինգի դեմ մեր Արսենալով, ասեմ, որ վիդեոյի վերևի աջ մասում կլոր նշան կա, դրան սեղմելով կարող եք ընտրել, թե ինչ թիմով հաջորդ կարիերան նկարենք, այնպես որ ուշադիր եղեք, և խաղալու ենք 4 թիմով, և 5 թիմ կա այդ, որոնցից ընտրելու ենք, Manchester United, Manchester City, Tottenham, Barcelona, Liverpool, ընտրելու եք այդ թիմերից, այնպես որ մասնակցեք հարցմանը և ընտրեք են թիմը, որը դուք ցանկանում եք այդ 5 թիմերից։ Փոխանցում փորձենք կատարենք, Lacazette-ը չի հասնում, փորձենք հարված կատարել Դանի Սեբալյոսը, Դանի Սեբալյոսն էլ չի կարողանում, փորձենք փոխանցում կատարել Դավիթ Լուիսին, Դավիթ Լուիսն էլ չի կարողացավ, փորձենք Պեպեով, տեսեք ինչ հարված է կատարում Պեպեն,
ունենք երկու գոլ, փորձենք մի լոկով երկու գոլ, չստացվեց, ունենք երկու գոլ, այսինքն պլյուս 4 ռեյտինգ, եկենք պահենք և վերջում հաջորդեցինք. Ուրեմն երկրորդ խաղում ենք 99-ի դեմ, ու մեր շանսերը շատ մեծավոր մենք կհաղթենք. Կարաս է հավասար պայքարը, որովհետև մեր Սիգրանը շատ բարձր է ու համատած մենք նույնիսկ առավելություն ունենք, այնպես որ տեսնենք թե ինչ խաղ ցույց կտանք. Օբամեյանգը փոխանցում է կատարում Օզիլին, Օզիլ հրված և ինչ գոլ է խփում Օզիլը. Մեկոր գոլն ենք փորձում խփել Դանի Սեբալյոսը բարձր է խփում, փոխանցում են կատարում Օզիլին, Օզիլը չկարողացավ, Օբամեյանգ. Մենք պետք է հաղթենք, չստացվեց. Սոկրատիս հարվածի, չկարողացավ Սոկրատիսը. Հիմա Դանի Սեբալյոսն է գնդակով, հարված կատարենք Սեբալյոս. Երկրորդ գոլն ունենք, բայց մրցակից առավելության մեջ է, Օզիլ դուպլեան և 1 գոլ է մնում հետրիկին, այնպես որ փորձենք հետրիկ անենք Լակազետ. Լակազետն էլ է գոլ խփում, բայց մեզ հիմա պետք է միայն Օզիլի գոլը. Պեպեն էլ է ծուր խփում, հիմա Պեպեն իրացնում է 11 մետրանոց. Օզիլն է գնդակով, փորձենք վերջին շանսը, չստացվեց. Ունենք 5 գոլ, այսինքն 10 ռեյտինգ, անցած է ունենք 4 ռեյտինգ, այսինքն 14 ռեյտինգ. Հիմա եկենք հզորացնենք, կամ եկենք պահենք երրորդից հետո ավելի լավ կլինի. Ուրեմն խաղում ենք 100 ռեյտինգի դեմ. Մեր շանսերը էլի հավասար է, Սիգրանսի պահը հաշվի առնելով, մենք այս պահին ունենք հավասար շանսեր 100 ռեյտինգի դեմ խաղում։ Ուրեմն առաջին գնդակը խփում է Պեպեն, փորձենք փոխանցում կատարենք, որպեսզի Պեպեն դառնա հետրիկ հեղինակ, ու տեսեք ինչ գոլ է խփում Պեպեն, Նիկոլյա Պեպեն, դա հիշենք, փոխանցում ենք կատարում Լակազետը խաղից դուրս վիճակում էր, այստեղից շատ լավ գոլ խփեցինք, ունենք 3 գոլ, փորձենք 4 գոլը խփենք, չստացվեց, այս մի հարվածն է, չստացվեց, փորձենք Լակազետը, տեսեք ինչու ամ Լակազետը, 4 գոլն է խփում, փորձենք ևս մեկ հնարավորություն ստանալ, ով է Լակազետ, ունենք ևս 5 գոլ, հիմա ունենք նաև հաղթանակ, դա էլ 2 միավոր է գալիս դրանից, հիմա տեսնենք հետրիկ ունենք թե չէ, և Լակազետը հետրիկ հեղինակ է դարձել, ունենք այս մի խաղից ունենք 5 գոլը 10 միավոր, հետրիկը 3, այսինքն 13, պլյուս հաղթանակը 15, ունենք 29 միավոր,
հիմա գնանք հզորացումները կատարենք և դարձնենք թիմը հավրեցինք։ Դե ինձ, սկսենք հզորացումները կատարենք, սկզբից եկեք հզորացնենք Նիկոլա Պեպեին։ Ուրեմն Պեպեին դարձնում ենք 89 ռեյտինգ է, պլուս 8 հզրացնում ենք Տիերնին, տալիս ենք այս խաղացողին և տալիս ենք XP ու պլուս 10 արդեն 18 ռեյտինգ հզորացնում ենք թիմը ու ունենում ենք առաջին մաստեր խաղացողը։ Հզորացնում ենք նաև Մեթլեն Նալսին եկենք տեսնենք 89 սարքելով, եթե արդեն դարվում է 100 ռեյտինգ էլ չհզորացնենք։ Ենք սկզբից 8 փորձենք, ու ունենք արդեն 100 ռեյտինգ թիմ, 3 ռեյտինգ պակաս ենք զրասում, բայց արդեն ավարտում ենք Արսենալով կարիերան։ Դե ինչ, այսքանով ավարտեցինք, շատ լավ սերիաներ ունեցան կարիերայի և վերջում մեր թիմը սարքեցինք 100, իսկ դուք հիշեցնում եմ աջի վրայի անկյունում, որ սեղմում եք վիդեոն, կա կլոր նշան, դրան սեղմում եք և ընտրենք հաջորդ թե որ թիմով անենք կարիերա, իսկ մենք այսքանով ավարտում ենք, հաջողություն։